Առաջին նշանակում է աշխատանքը ուղիղ եթերում, մեզ է միացել արդեն ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը, բարև ձեզ, հարգելի Մարուկյան, օրվա թեման ազատության հրապարակն է ծնել այս օրերին, և մենք բնականաբար չենք կարող շրջանցել այդ թեման, դուք ինչ եք մտածում, մի քիչ շատ չէ՞ աղմուկը այստեղ։ Նայեք, քանի որ մենք Երևանի ավականու խմբակցություն ունենք, մեր խմբակցության անդամները շատ ակտիվ ներգրաված են եղել քննարկումների ժամանակ և կոմ են եղել, որպեսզի Երևան քաղաքում ընդհանրապես կանաչ գոտիները, զավթված տարածքները վերադարձվեն քաղաքին և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Եվ այստեղ ապօրինաբար զավթված, կան ապօրինաբար զավթված, կան երկար պայմանագրեր կնքված, բայց ինչ-որ մի օր դրանք եղել են ժամանակավոր պայմանագրեր, ինչ-որ մի օր պետքա դրա վերջը գար, և հիմա էսա քննարկվող հարցը։ Բնականաբար մյուս կողմից նաև կոնկրետ երեք, երբ որ մեկնարկեց այդ ապամոնտաժման գործընթաց, այսինքն կոմ ենք եղել, որ ազատվի, բայց բնականաբար ես կարծում եմ, որ նաև մյուս կողմից պետք է այդ սուբյեկտների իրավունքները նույնպես հարգվեն, այն իմաստով, որ մեկ օրվա ծանուցում են տվել, այսինքն մեկ օրում ասել են, որ գալու ենք ապամոնտաժենք, լավ կլիներ ողջամիտ ժամկետ տային, մարդիկ իրենց գույքը տարածքից հանեին։ Ինչ վերաբերում է տարածքի մաքրմանը, ապա այդտեղ միանշանակ, այդտեղ տարբերակ չկա, պետք է տարածքը ազատվի։ Ես տեսա, որ ինչ-որ գանգատներ կային և ծանուցման հետ կապված, և ոստիկանության գործողությունների հետ կապված, կուսումն ասենք ենք, բնականաբար, եթե կարեք լինի, դրան էլ գնահատական կտանք, բայց կարծում եմ, այստեղ այլ ընտրանք չկա, և մյուս կողմից նաև քաղաքապետարանը պետք է նաև, եթե որևէ տնտեսվող սուբյեկտի իրավունքները ոտնահարվեն ներդրումների իմաստով, պետք է նաև փոխհատուցումներ ստանան։ Բայց այն, որ պետք է կանաչ գոտիները վերականգնվեն և վերադարձվեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այստեղ միանշանակամ ենք կողմ ենք։ Մյուս կողմից երևի կարիք էլ չկա բացատրել և նկարագրել, թե այդ սրճարանները ինչպես կարող էին հայտնվել կանաչ գոտում Թամանյանի նկարագրած Երևանը։ Այո, որտեվ եղել են տարբեր գործարքներ, իշխանությունը այն ժամանակվա թե կոռուպցիոն տարբեր գործարքներով, թե ուղղակի իրենք իրենց մտերիմներին լավություն անելով նման տարածքները տվել են, և սա միայն Երևանի խնդիրը չէ, Վանաձորում այդպես եղել, և Գյումրիում այդպես եղել, և մնացած բոլոր քաղաքներում այդպես եղել, և վաղ թե ուշ պետքա դրանով զբաղվել և ետ վերադարձնել հանրային օգտագործման տարածքները, բոլորի սեփականությունը հանդիսացող տարածքները, բոլորին, թե բոլորի սեփականությունը հանդիսացող տարածքով ինչ-որ մեկը հարստացել է շատ երկար ժամանակ, հիմա եկել են և ասում են, եղբայր, արդեն պետքա ետ վերադարձնես, հանրության եղածը պետք է վերադարձվի հանրությանը։ Բնականաբար մարդիկ կան իրավունքները կարող ոտնահարվեն այդ ընթացքում, աշխատողները խոսում են, որ աշխատատեղի հարց կա, բայց նաև պետք է հետևական լինեն, որ նաև այդ հարցերը լուծվեն։ Օրինակ ասում են 300 հոգի մարդ աշխատում, պարզվեց 15 հոգի մարդ աշխատում, նման հարցեր կա, որ պետք է հասկանանք, այսինքն պղտոր ջուր չդարձնենք, հա, որ ինչ-որ մարդիկ էլ պղտոր ջուրում ձուկ բռնեն։ Այսինքն պատճառաբանությունը, որ հարկային լուրջ պարտավորությունների տակ են եղել այս սրճարաններ, այնքան էլ այդպես չէ։ Ես չգիտեմ, միգուցե այդպես է, բայց պետքա հստակ իրավական ընթացակարգերով, եթե դա կա, դե եթե մտածում ենք, որ այս սրճարանները Արտոնյանների է պատկանել, Արտոնյանելն էլ կարող է ինչ-որ պարտավորություններ ունեն, մեզ պետքա նայենք ողջամտության սահմաններում, եթե կա քաղաքական որոշում, որ պետք է ազատվի տարածքը, իսկ այն ուժը, որը որ այս դա իրականացնում է Երևանի բնակչության 83 թե 86% քվեին է արժանացել, թե աբար ունի 80%-ից ավել աջակցություն այդ գործը կատարելու։ Սա է, հիմա մնացած մասի փոքրամասնության ձայնը պետք է հնչեցվի, դա հնչեցվել է Լուսավոր Հայաստան կամ Լույս խմբակցության կողմից, բայց այն, որ այդ տարածքները նաև ես դուք երբ կարծիքը չունեք որպես քաղաքական միավոր, որ այստեղ պետք է վճռականություն դրսևորել և ազատել ապօրինություններից, միանշանակ է պետք է ազատել, համարենք սա նախկին ռեժիմի ապօրինությունների դեմ պայքար։ Գիտեք, նախկին ռեժիմը այլևս չկա, հիմա հետևանքների դեմ ենք, սրճարանը կա, հետևանքները կան, հիմա տեսեք պարզվում է, որ Երևան քաղաքում կոնե կենտրոն վարչական շրջանում բազմաթիվ մանկապարտեզներ են սեփականաշնորվել, դա ի՞նչ է,
ասենք դա այլանդակություն էլի, դա ինչ պետք է, դա ինչ բարեր գտնենք դրա համար։ Այն դեպքում, որ Երևանում երեխաները հերթով, տարիներով հերթում սպասում են, որ գնան մանկապարտեզ։ Հենց հիմա հերթի մեջ են։ Հենց հիմա հերթի մեջ, ասենք մարդիկ մանկապարտեզի տարածքները, մանկապարտեզները լուծարել են, սեփականացրել են, միլիարդներ են այդտեղ աշխատել, բայց մեր երեխաները հերթ են կանգնում, որ գնան մանկապարտեզ։ Հիմա դա էլ է հետևանք նախորդի շունչ, այո, հետևանքը։ Պետք է քայլ առ քայլ ես ամեն ինչը վերանել, ոստե ուղղակի այնքան շատ է այս ապօրինությունները, որ որևէ մարմին իզորու չի միանգամից բոլորով զբաղվել։ Դա մեծ բեռ է, մեծ ցանաբեռնվածություն է։ Քնչական մարմիններն են ցանաբեռնված, բոլորը ցանաբեռնված։ Բեռից բացի շատ մեծ է ռիսկը, որ կարող է ինչ-որ բան ընտրողաբար արվել այստեղ։ Նաև դրա համար։ Կան նաև, որտեղ անուններ են տալիս, հատկապես կենտրոնի համար, որ դրա համար նաև կանգնում ենք, որ ուշադրությամբ հետևում ենք եւ ասում ենք հետեւյալը, այ եթե օպերայի տարածքը ձեզ համար այդպեսի անուն չկա այստեղ։ Կամ մենք որևէ մեկով կաշկանդված չենք։ Եթե օպերայի տարածքը ազատվում է, պետք է նաև օգակաձև զբոսայգին եւ մյուս զբոսայգիների սրճարանները նույնպես բերվեն կարգի։ Այսինքն, այո, քաղաքում պետք է լինեն լավ սրճարաններ, երբ որ տուրիստները, մարզերի մեռնակիցները, Երևանի մնակիցները իրենց հանգիստը կազմակերպելու իմաստով կարողանան օգտվել, բայց դա չպիտի արվի կանաչ գոտիների հաշվին։ Բոլորս գիտենք, որ Երևանի օդը, եթե չեմ սխալվում, ասում են ժամանակին 8 անգամ ավելի բարձր, հա, աղտոտված է։ Այսինքն ի՞նչ պետք է անենք։ Հիմա պետք է զբաղվենք այս խնդիրներով։ Եվ հիմա որը եկել է, դառնում զբաղվում են մարդիկ։ Դե աղտոտվածության մյուս բաղադրիչը մեքենաներն են, կամ մյուս բերը կրում են մեքենաները, ճակատավոր, եւ այդ մեքենաների անհասկանալի հոսք Հայաստան դեռ շարունակվում է։ Իդեպ դուք նույնպես ազգային ժողովում բախվեցիք այդ խնդրի հետ եւ բանը հասավ որ ինձ դրական միջամտության կարող էր այլ լուծում ստանալ, ինչի կարծում եք։ Դա գիտեք, խոսքը թե աջղեկի մասին է, աջղեկի մասին է։ Հիմա մի քիչ այդտեղ աբսուրդ բան կա, այսինքն արգելում են աջղեկով ներմուծումը, բայց նախասեք ճիշտ է արգելումը, ճիշտ է արգելումը։ Ես կարծում եմ հիմա սխալ էր անել, դա որովհետև պետք է հնարավորություն տայինք, որ Հայաստանը օգտվեր այս ժամանակաշրջանից, որովհետև դա ներամուծվում էստեղ, այստեղից օրինակ Ղազախստանից գալիս են, առնում են, տանում են իրենց երկիր։ Հիմա որ մենք արգելում ենք, նրանք գնալու են ուրիշ երկրներից առնեն, բայց կարող են այստեղից առնել եւ այդ գումարը մնում են Հայաստան։ Այսինքն դա նաեւ բիզնես է։ Այո, հարկեր վճարում էստեղ։ Վաղ թե ուշ ԵԱՏՄ-ն դա արգելելու էր, որ դա արվեր։ Բայց քանի դեռ չէր արգելել, Հայաստանը կարող էր ժամանակահատվածից օգտվել։ Հիմա մինչեւ հիմա օգտվել ենք ըստեղության, հիմա էլ օրենքով թույլ տվեցինք, որ ինչ որ կա եղածը բերվի ներս եւ դրանից այն կողմ այլևս թույլ չի տրվելու։ Բայց եթե վտանգավոր է, եթե վտանգավոր է աջղեկով վարելը, ապա ուրեմն եղած մեքենաները երկրում հազարավոր որ կան, պետքա վարվեն։ Դա շատ ագործվելու է, շահագործվելու է։ Շատ են ասում վտանգավոր է, նաև ասում են, որ ընդամենը պետք է զգուշ լինել։ Ես գիտեմ, որ վիճակագրություն ապացուցող չկա, սովորական վիճակագրություն է, բոլոր այդ մեքենաներն էլ վտանգավոր են, եթե անուշադիր լինես, եթե լավ չվարես, չգիտեմ, հազար ու մի պայման կա։ Բողոքի հաջորդ ակցիան, որ էլի զուգատիպում է այս օրերի այդ իրադարձային ֆոնին, դա գրավատների աշխատողների բողոքն է, եթե ցանոթ եք այդ խնդրին։ Այստեղ այդ հարկային այն բեռը, որ միջայժմ գոյություն ունի այս օղակում, 60 անգամ միանգամից ավելում։ Ես մտածում եմ, որ դա փակման որոշում է, այլ ոչ թե տեսեք, մստեղության որ գրավատունը կհամաձայնի 60 անգամ ավելի։ Ես էլ գրավատունը չեմ միայն, փոխանակման կետերին էլ է սա վերաբերվում։ Եվ մենք կարծում ենք, որ սրանով բանկերի լոբինգն է հաղթել։ Այսինքն մեր կառավարությունում բանկերի լոբինգը հաղթել է։ Ինչու՞, որովհետև այս փոխանակման process է գնում, հա՞։ Կարծում փոխաչապետ ունենք, որը բանկի ղեկավարն է, բանկի կառավարիչ է եղել։ Չգիտեմ, մարդը բանկերի լոբինգը կտանի։ Կենտրոնական բանկը շատ հզոր լոբինգ անող է, լոբինգ են անում։ Եվ վերջին հաշվին ինչա տեղի ունենալու։ Խոշորացնելու են։ Այսինքն կարող է մնալ 1 լոմբարդ կամ 2 լոմբարդ, կրճատվեն բոլոր լոմբարդները, որ լինի խոշոր, հետեւաբար դաշտի մոնոպոլացում է գնում։ Եվ նաև փոխանակման կետերը, վերջին հաշվով փոխանակման կետերը, լոմբարդները կարող են դասվել որպես փոքր ու միջին բիզնես։ Բայց երբ որ մենք բարձրացնում ենք 60 անգամ նրանց պետական տուրքը, նա ստանում ենք դեպի փակման, փակման արդյունքում խոշորները կլինեն եւ խոշորները ավելի թանկ ծառայություններ կմատուցեն մեր քաղաքացիներին։ Հա, խոշորներ, որոնք կհամաձայնեն 60 անգամ ավելի։ Այո, դե խոշորացման արդյունքում կհամաձայնեն։ Հիմա ի՞նչ է տեղի ունենում։ Տեսեք, մի քանի օր առաջ ես մի գործարի հանդիպեցի, որը ոչ։ Եվ դա անում է կառավարությունը գիտակցաբար, որպես խոշոր։ Դե հիմա փաստ է, որ այդ նախագիծը պատրաստել են
Փաստ է, որ մենք դեմ ենք լինելու եւ թույլ չենք տալու, որ բանկերի լոբինգը այս երկրում հաղթի։ Չէ, մենք բանը թե խոսում ենք փոքր միջին ներկայանելու մասին։ Բայց գործողությունով տեսեք, որ հակառակ գործողություն ապա։ Ահա։ Չէ, ինչ են ուզում ասել, բան, չէ, ինչերը վատ են, բան, չէ, ինչերը, չգիտեմ, պրոբլեմ են, լոմբարդները պրոբլեմ են։ Պրոբլեմ են, հանցագործություն են անում, եթե ինչ-որ մեկ անում է։ Ոստիկանություն կա, գնացեք բռնի։ Կա այդպեսի տվյալ, որ չի ասում, բա գողություն առած ապրանքը կարողա տանեն, դնեն լոմբարդ դեպքեր կա, որ դրել են։ Այ քեզ բան, դրել են, գնացեք բռնեք։ Բայց այսինքն այդ արջինով չափենք, բան գործող բանկերում էլ հազարով մի պրոբլեմ ա եղել, ինչ որ բանկերը չեն ասել փակեք։ Սա հստակ մոնոպոլացման տանող նախաձեռնություն է, հստակ փոքրերին ճնշելու եւ մեծերին առավելություն տալու նախաձեռնություն է։ Եվ մենք դրան դեմ ենք, եւ այսօր էլ փոխանակման կետերի ներկայացուցիչները ցույց էին անում կառավարության առջև, մենք կապ ենք հաստատել, շփումներ կան, վաղը նաեւ խորհրդանում ընդունելու ենք իրենց։ Իսկ այդ ներբարքավաճի դիրքորոշում այդ։ Ես չգիտեմ, չէ։ Դուք այսօր ազգային ժողովի նախագահին եք հանդիպել, կարծեմ տևական զրույց եք ունեցել, այդպիսի ինֆորմացիա է տարածում։ Ես մենք անընդհատ խորհրդանի ներսում հանդիպումներ ունենում ենք, եւ ֆրակցիաների ղեկավարները։ Դուք եւ Արարատ Միրզոյանը։ Մենք ուղղակի այսօր Վրաստանի նախագահին ընդունելուց հետո մի քիչ խոսեցինք, մեր տպավորությունները փոխանակեցինք, եւ նաեւ գիտեք, որ ես երկու շաբաթ առաջ նամակ եի ուղարկել ԱԺ նախագահին, խմբակցության ղեկավարին, իմ քայլ խմբակցության ղեկավարին եւ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարներին։ Նաեւ եի ուղարկել համահայնության մեր փոփոխությունները, մեր մոտեցումները, եւ ես ուզում եի հասկանալ, թե ինչ են որոշել, արդյոք ճանաչել են թե ոչ, եւ ինչ մոտեցումներ կան։ Եվ մենք պայմանավորվեցինք, որ Գերմանիայի այց կա, այդ այցից հետո արդեն պետք է հստակ նստենք եւ խոսենք համազգային փոփոխությունների վերաբերյալ, մենք մեր տեսլականի, իրենք իրենց, Բարգավաճ Հայաստանը իր, միգուցե նաեւ արտախորհրդանական ուժերներ գրանցել։ Այսինքն համանդրական այդ փաթեթը ինչ փուլում է դեռ բարձ չէ։ Դե հիմա ես ուղարկել եմ, որ ճանոթանան, հիմա գնացել էի, որ տեսնեմ ճանոթացել են թե չէ եւ ինչ կա։ Բերեք երկու տողով հիշեցնենք մեր լսարանին, թե դուք ինչ եք ուզում այդ փաթեթով։ Մենք փաթեթով առաջարկում ենք խորհրդանական խմբակցությունների դերակատարումը բարձրացնել։ Այսինքն, օրինակ, տարբեր նախաձեռնություններ կան խորհրդանում, որ խմբակցությունը իրավունք չունի անելու, այլ դրա իրավունքը տրված է մի խումբ падգամավորների։ Այդ երկու-երրորդ ստորագրություններ պետք է հավաքել, հա։ Այդ իրավիճակում մենք մեր ձայները չի բավականացնում։ Մենք անթադ պետք է գնանք ձայն խնդրենք, ստորագրություն խնդրենք։ Միջդեռ խորհրդանական խմբակցությունը նոր սահմանադրությամբ խորհրդանի քաղաքական կամքի ձևավորման վրա են ազդում։ Սահմանադրական մարմիններ են, բայց լիազորությունը չենք տվել։ Հիմա ես առաջարկում եմ, որ խորհրդանի առաջարկում եք շեմեի չեսնել, որպեսզի հնարավոր ունեցնում։ Տալ լիազորությունը խմբակցությանը։ Խմբակցությունը ունենա նման լիազորություն։ Իր որոշմամբ նման նախաձեռնությամբ հանդես գալու։ Եվ նաև այլ առաջարկներ էլ կան, որ կարող են մտնել դրա մեջ, որը որ մենք կարող ենք քննարկել ապագայում։ Այսինքն խորհրդանի մակարդակում համանալական փոփոխություններ անցկացնել, չգնալ հարակվեի, ուղղակի այդ մակարդակում կազմակերպել։ Դե ավելի հեշտ կլինի, դա հասկանալի։ Ավելի հեշտ կլինի, որովհետև հարակվեի գնալը ավելի բարդ է։ Դուք դեռ չունեք մեծամասնության արձագանք կա այստեղ։ Դե դրա համար է ես ԱԺ նախագահին հանդիպում, եւ կարծում եմ, որ մի շաբաթ էլ անցնի, հուսով եմ կունենանք մոտեցումներ եւ կսկսենք քննարկումները։ Եվ հաջորդը վաղը սպասվում է արտգործնախարարի հետ հանդիպում, կարծեմ արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովում։ Ինչու է առաջացել այդպիսի անհրաժեշտություն, այն էլ փակ հանդիպման։ Դա հանձնաժողովի նախաձեռնությունն է, հանձնաժողովի նախագահի, եթե չեմ սխալվում։ Կարծում եմ, այդ պրակտիկան եղել է ժամանակին, հիմա կա եւ պետք է այն պահել, փակ ֆորմատով շատ բաց ազատ խոսելու հնարավորություն ունենալ եւ քննարկել տարբեր հարցեր, տալ մտահոգիչ հարցեր, ստանալ դրանց պատասխանները, փորձել փարատել այդ մտահոգությունները, եթե չեն փարատվում, կիսվել մտահոգությունները, որպեսզի արտաքին գերատեսչական ղեկավարը նկատի ունենա։ Ես կարծում եմ, դա լավ պրակտիկա է եւ վաղը կմասնակցենք, տեսնենք ինչ է քննարկվում։ Մտահոգությունները կախված են, պարզ ասենք, Արցախի հիմնականում Արցախի թեման է լինելու, կարծում եմ։ Օրինակ ես առաջարկություն եմ արել չնայած դա հրապարակային եմ անի, ես կարծում եմ, որ Արցախի բանակցային սեղանի վերադարձի հարցը մենք չպիտի միայն ուղենք Ադրբեջանին։ Եթե մենք միայն Ադրբեջանի կողմ բազում, Ադրբեջանը ասում է, մենք համաձայն չենք։ Ոչ, այսօր Ալիևը այդպեսի պատասխան է ընդգծել։ Դա պարզ է։ Եվ ՀՀԿ-ի միջի խմբի նախագաների հայտարությունը նաև արտացոլում է Ադրբեջանի դիրքորոշումը։ Դե Մինսկի խումբը
միջնորդ կողմ է, եթե երկու կողմերը համաձայն լինեն, իրենք դեմ լինելու խնդիր չունեն։ Բայց տեսեք ինչն է այստեղ կարևոր։ Աշխարհով մեկ մենք աշխատանք ունենք անելու։ Սա տնային աշխատանքի պես բան է, որ պետք է աշխատենք աշխարհի բոլոր երկրների մայրաքաղաքներում, խորհրդարանական դիվանագիտության բոլոր հարթակներում, ձևավորելու մի այնպիսի կարծիք, որ առանց Արցախի ներկայացուցչի մասնակցության մենք չենք կարող ունենալ արդյունավետ, պտղաբեր բանակցություններ։ Այսինքն կբանակցենք, բայց դա պտուղ չի տա։ Այնպես ինչպես մինչև այսօր եղել է։ Հետևաբար պետք է ունենալ ակնարկում եք անցյալից ինչ-որ ժառանգություն այստեղ։ Ոչ թե ակնարկում եմ, այլ անցյալից ժառանգությունը կա, այսինքն այս ֆորմատը ժառանգություն է անցյալից։ Ռոբերտ Քոչյանի ընտրությունից հետո Արցախի ներկայացուցիչները այլևս չեն մասնակցել բանակցություններին, եւ մենք այդ ֆորմատը ուզում ենք ետ բերել, ճիշտ է։ Հիմա դա ետ բերելու համար իմ ասածն այն է, որ պետք է աշխատենք միջազգային հարթակներում եւ մայրաքաղաքներում տվյալ երկրների էլիտաների վրա ազդելու, որ նրանք նույնպես ասեն, որ այո, սա ճիշտ տարբերակ է։ Եթե որ բոլորը կամ մեծամասնություն ունենան այդ կարծիքը, Ադրբեջանի ղեկավարությունը կգնի բարդ իրավիճակի մեջ, դժվար կլինի չհամաձայնվել բոլորի կարծիքի հետ։ Բայց եթե որ բոլորը այդ կարծիքին չեն եւ մենք պնդում ենք, որ Ադրբեջանը համաձայնի, Ադրբեջանը շատ շահեկան վիճակում է չհամաձայնելու առումով։ Էս է հարցը։ Դա մեր շատ մեծ աշխատանք կա կատարելու, ես էս ակտիվացման հետ կապված իմ առաջարկությունը, պահանջը հրապարակային արել եմ եւ վաղը նաեւ արտգործնախարարին կասեմ։ Ձեր այդ դիրքորոշումը վարշապետի ելույթում տեղ գտել էր, նկատեցիք այդպիսի բան։ Ստեփանակերտում անվտանգության խորհրդի նիստում։ Ելույթը ստեյության ուղղված էր Մինսկի խմբի համանախագաներին նաեւ միջազգային հանրությանը։ Կա այնտեղ, որ այո, պետք է լեգիտիմ ներկայացուցիչ լինի Արցախի, բայց դա միայն ելույթով հնարավոր չէ համարել ավարտված, այսինքն պետք է դրատակ աշխատանք դնել։ Ելույթի տակ պետք է դնել աշխատանք։ Հիմա կա ելույթը, այսինքն կա համապարփակ ուղերձ։ Հիմա պետք է աշխատել այդ ուղերձը տեղ հասցնելու, այդ ուղերձը մանրամասն մարսելու, այնպես անելու, որ մարսեն միջազգային ատյաններում եւ հասկանան մենք ինչ ենք ուզում։ Դե տեսեք, տեսականորեն մենք ինչ ենք ուզում եւ Ադրբեջանը ինչպես է դրան արձագանքում, այդ երկու բևեռները այս պահին կան, բայց չեն դադարում խոսակցությունները, որ այնուամենայնիվ հանդիպումը կկայանա երկու երկրների ղեկավարները։ Հանդիպումը չկայանալու որևէ հիմք այս պահին չկա։ Ինչից են խոսելու այդ դեպքում, եթե մենք մեր երկու սկզբունքային մտածում։ Եթե հայտարարությունը շատ իրեք եղել, ուրեմն հայտարարության մեջ ասվում է, որ մենք գալիս ենք խոսելու այն մասին, որ 6 տարերը եւ 3 սկզբունքները ինչ են ձեր ընկալմամբ, ոչ թե ինչ են նշանակում Ալիևի ընկալմամբ, այլ ինչ են նշանակում ձեր ընկալմամբ։ Եվ որտեվ Ալիևը կարող է մի կերպ մեկնաբանել կամ ադրբեջանական կողմը, մենք մի կերպ մեկնաբանենք, հա, բայց վարչապետը հարց է բարձրացնում, թե ինչպես պետք է այն ընկալել միջազգային հանրության կարծիքով։ Որտեւ մենք կողմերս շագրգիր կողմեր ենք մենք։ Մենք բնականաբար մեր մտածումներն ենք առաջ տանում։ Այստեղ նաև ակնհայտ է, որ նաև համանախագաներն էլ շահեր ունեն։ Բայց պետք է հասկանալ միջազգային չափանիշների իմաստով։ Վերջինաշով կա միջազգային իրավունք, կա միջազգային սովյուտային իրավունք, կա պրակտիկա, որով որ կոնֆլիկտները բանակցվել, լուծվել կամ չեն լուծվել, կան ՄԱԿ-ի բանաձևեր, կան միջազգային դատարանի որոշումներ, որոնք բոլորը կարևոր են։ Ուժի կիրառման, ուժի կիրառումից խուսափելու, ինքնապաշտպանվելու, այս բոլոր հարցերը սրանք հայեցակարգեր են, որ միջազգային իրավունքում արմատացել են։ Ձեր ասացի առումով կա նաև մի քիչ փորձագիտական համարձակ կարծիք, որ Մինսկի խումբը այդ ձեր նշած կետերում, ավելի դիպուկ մադրիդյան սկզբունքներում խճճվել է եւ չի կարողանում արդեն տևական ժամանակի դուրս գալ այդերից։ Գիտեք, Մինսկի խմբի, ասենք, Մինսկի խումբը մեծ հաշվով խճճվելու խնդիր էլ չունի։ Այդ մարդիկ փորձում են մոտարկել մեր մտածումները։ Ստացվում է, ստացվում է, չի ստացվում, շարունակում են փորձել։ Եվ արդեն 20 տարուց ավելի է փորձում են։ Վերջին հաշվով իրենք իրենց երկրների գործուղված ներկայացուցիչներ են եւ աշխատում են, հա, գործուղումներ են գնում, հանդիպումներ են ունենում։ Եվ պետք է այստեղ մենք մեր շահերի կոնտեքստում նայենք եւ Մինսկի խմբին նաեւ մեր ուրակարգը թելադրենք,
մեր մոտեցումները տանք։ Դա շատ ճիշտ է։ Ոչ թե սպասենք, որ ռեակտիվ, հայերենք մի բան ասեն, ասենք, «Վայ, մենք համաձայն չենք այն հակառակը, մենք սկսենք բաներ ասել»։ Եվ իրենք քննարկեն, համաձայն են թե համաձայն չեն։ Մենք օրակարգ թերադրենք։ Եվ Հայաստանի արտաքին քաղաքական մոտեցումները նախկինում մեծ մասամբ եղել է ռեակտիվ։ Չոր բանեն արել մենք փորձել ենք արձագանքել։ Ոչ թե պրոակտիվ, որ մենք նախաձեռնենք, հասկանալ ենք, եւ մյուսները փորձեն համակերպվել կամ արձագանքել։ Լավ, ինչն է ստիպել հաղթող երկրին այդպեսի գրավորական դիրք ունենալ։ Գիտեք, իներցիան իր նշանակությունը ունի, հետո ճարճացումը, դա համար շատ կարևոր է, որ թարմություն լինի ամեն ոլորտում, նոր մարդիկ գան, նոր ասելիքով, նոր բաներ բերեն։ Եվ այս առումով ես նաև իշխանական էլիտայի մասին ցանկացած տեղ, այո, ցանկացած տեղ։ Եվ այս առումով շատ եմ կարևորում, որ հիմա մենք ըստ էության թարմացնում ենք քննարկումների օրակարգը։ Կառուցվածքից ինչ տեղեկություններ կա։ Կառուցվածքը կառավարությունում հաստատվել է, մենք հիմա խմբակցությունում աշխատում ենք մեր այլընտրանքային նախագծի վրա, մենք ինչ ենք առաջարկում, ինչին ենք մենք հավատում որպես Լուսավոր Հայաստան կուսակցություն։ Այստեղ բան չի փոխվել։ Եվ դա կհրապարակենք։ Ուժայինների մասով ոչ որևէ բան չի փոխվել, իսկ ինչ վերաբերում է օրինակ Գյուղ նախարարության, Մշակույթի նախարարության, Սփյուռքի, մենք ունենք մոտեցումներ, որոնք տարբերվում են կառավարության մոտեցումներից։ Էականորեն։ Էականորեն։ Օրինակ մենք կարծում ենք, որ Գյուղ նախարարությունը չի կարելի լուծարել։ Ես մեր ուսումնասիրությունները գնալով բերում եմ ես այդ համոզմունքը։ Պահել նախարարության կարգավիճակում։ Այո, կամ մեկ այլ նախարարության հետ միասին։ Բայց չփակել եւ չմիացնել որևէ նախարարություն։ Ասենք, չի բացառում, որ կարող է առաջարկել, որ ունենանք շրջակա միջավայրի եւ գյուղատնտեսության նախարարություն։ Այսինքն երկու ոլորտ իրար հետ։ Միջավայրը կարծեմ առանձին է կառուցվածքում։ Այո, եւ Գյուղ նախարարությունը առաջարկվում է միացնել էկոնոմիկայի նախարարությանը, որը ըստ էության մեզ համար աբսուրդ է։ Այդ նախագծում հիմա բան փոխել հնարավոր է, ուզում եմ հասկանալ դրամաբանությունը քննարկումների, եթե գալիս է ազգային ժողով քննարկման։ Նախագիծը մտավ խորհրդարան, նախագիծը այլևս խորհրդարանի նախագիծն է, խորհրդարանը կարող է փոխել եւ փոփոխված ընդունել, բայց այլ բան է, որ կառավարությունը եւ քաղաքական համասությունը մեծ օրակարգում խոսելիս քննարկելու։ Որ առաջինից երկրորդ ընթերցում։ Կա առաջին ընթերցում, չէ՞։ Մինչև առաջին ընթերցում կարող ենք առաջարկներ տալ, մինչև երկրորդ ընթերցում էլ կարող ենք առաջարկներ տալ։ Եթե ընդունվեն, ուրեմն փոխվում է նախագիծը։ Այսինքն նույն ձևաչափով կգնա նաև հարկային օրենսգիրք։ Այո, միանշանակ։ Այստեղ էլ կա ոչ միանշանակ վերաբերմունք հարկային օրենսգիրք։ Տեսեք, կառավարության կառուցվածքի մասով հստակ է մեր մոտեցումը, որտեղ կա նախագիծ հաստատված։ Հարկայինի մասով չկա նախագիծ հաստատված։ Դա համար ես որևէ բան դեռ չեմ պատրաստում ասել հարկայինի մասին։ Որտեղ ամեն օր ինչ որ բան են ասում, հետո հետ են գնում։ Սպասենք ունենանք վերջնական հարկային օրենսգիրք, նոր մեր մոտեցումները ներկայացնենք դրա վերաբերյալ։ Մոտեցումները հասկանալի է, բայց մեզ պետք է գլոբալ փոփոխություն այստեղ, որովհետև էլի է գալիս մասնագիտական տիրույթից այս դատողությունները, որ մենք դեռ չենք կարողանում ստանալ ավարտուն հարկային օրենսգիրք, ինչը շատ կարևոր է բիզնեսին։ Ինչու չեն կարողանում, որովհետև կառավարության ներսում իրենք չեն կարողանում գալ ընդհանուր հայտարարի։ Ինչու՞, որովհետև չկա տեսլական։ Դեռ չգիտեն ինչ են ուզում անել։ Որ իմանան ինչ են ուզում անել, շատ արագ կունենան հարկային օրենսգիրք։ Քանի որ տարբեր թևեր, ճյուղեր կան եւ տարբեր մոտեցումներ ունեն, այդ մոտեցումների այդ բախումներն են հիմա դեռ ընդառում կառավարությունը։ Դա մենք չենք կարող մեկնաբանել։ Եթե որ իրենք վերջնական հայտարարի կգան եւ կներկայացնեն մեզ վերջնական տարբերակ, մենք մեր մոտեցումները կներկայացնենք։ Դե եթե չգիտեն ինչ են անում, նման դեպքերում լսում են բիզնեսի ձայնը։ Բիզնեսը ասում է՝ «Մեզ տվեք վերջնական տարբերակ, որին ձեռք չեք տալու գոնե մի քանի տարի»։ Հա, այսօրերին նաեւ լսում են բիզնեսի ձայները։ Եվ մեր պայմաններից է լինելու նաև, որ որևէ բան, որ մենք ընդունում ենք, առնվազն 3 տարի չպետք է դրան ձեռք տանք։ Գործարանը պետք է իմանա, որ 3 տարի ինքը երաշխավորված այդ ռեժիմով աշխատելու է, եւ այդ ռեժիմը չի փոխվելու։ Եթե ամեն տարի մենք ռեժիմ ենք փոխում, մարդը չի կարող կանխատեսել։ Վարկերա վերցնում, գործա սկսում, հետո դու պայմաններես փոխում, դու ո՞նց աշխատի։ Շնորհակալություն։ Ես բարձաբանումների համար առաջինի տաղավարում Էդմոն Մարոքյանն էր։ Մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, առաջինը կմնա եթերում։